Ողջույն, Արմենիա հեռուստաընկերությամբ «Տուն տեղ» հեռուստանախագծի գարնանային եթերաշրջանի վերջին թողարկումն է։ Ինչպես և խոստացել ենք, այսօր տեսնելու ենք մեր երկու նախագծերի ավարտական արդյունքը։ Դե ինչ, հետևեք այս թողարկմանը և ամենավերջում տեսնենք, թե ինչպես ստացվեց այս նախագծերը։ Դե ինչ, մենք տեղափոխվում ենք Ararat Valley Golf ակումբ, որտեղ էլ դիմավորելու եմ մեր այսօրվա հյուրերին, որպեսզի միասին նկարահանում կազմակերպենք մեր ավարտական եթերի համար։ Այս եթերաշրջանը ավարտում ենք հաջողությամբ, ինչպես մեր բոլոր մյուս եթերները։ Իմ նպատակը մասնակցելուն «Տուն տեղ» TV շոյին, այդ էր, որ կարողանանք Հայաստանի ժողովրդին մենք ներկայացնենք մեր ֆիրմաներին։ Capital Interiors-ը ներկայացնում եմ լայն տեսականի իտալական, եվրոպական կահույք և ջահեր։ Classic Decor-ը ներկայացնում է մեծ տեսականի վարագույրի կտորներ և պաստառներ 18 տարվա փորձով Հայաստանում։ Շատ գոհ եմ Կարենից և իր շատ professional team-ը, որ սենց ծրագիր կազմակերպում են Հայաստանում, որ մենք կարողանանք մեր նպատակներին հասնենք։ Good։ Էս հիմա edit արեք, սարքեք, էլի։ Կանենք, կանենք, սարքենք։ «Տուն տեղ» հեռուստանախագիծը արդեն 7 տարի եթերում է և շատ մեծ դերակատարություն ունի մեր մասնագիտության, ընդհանրապես ճարտարապետական, դիզայներական համայնքի զարգացման և ինչու չէ գովազդի մեջ, որովհետև մեր ոլորտն էլ պետք է գովազդվի և պրոֆեսիոնալ ներկայացվի։ Ես կարծում եմ, որ այս հեռուստանախագիծը օգնում է բոլորին, ինչպես դիզայներներին, ճարտարապետներին, այնպես էլ հաճախորդներին և իհարկե ընկերություններին ճիշտ ներկայացնել և ապրանքատեսականին, և ծառայությունները, և ուղղորդել հաճախորդներին դեպի ճիշտ ընտրություն։ Ես բազմիցս եղել եմ «Տուն տեղի» եթերում, խոսել ենք մենք տարբեր նախագծերի մասին, կարծիքներ հայտնել, ինչպես նաև ստացել եմ տարվա լավագույն HoReCa դիզայներ մրցանակը, որի համար շատ շնորհակալ եմ, և այս ամենը ինձ և իմ ստուդիային շատ օգնեց ներկայանալ հանրությանը պատշաճ ձևով։ Ողջունում եմ «Տուն տեղ» հեռուստանախագծի հեռուստադիտողներին։ Քանի որ ամռան սկսում են վերանորոգման աշխատանքները և բոլորը շտապում են, որ իրենց տան վերանորոգումը արագ տեմպերով վերջացնեն և տեղափոխվեն, ուղղակի խորհուրդ եմ տալիս մի քիչ համբերությամբ զինվեն, որովհետև մեր նախատեսածից ինքը ավելի շատ է տևում եւ երբեք այն ժամկետում չի վերջանում, որ մենք մտածում ենք, որովհետև չնախատեսված հարցեր կան, որ ընթացքում մենք անդրադառնում ենք դրանց եւ միայն վերանորոգումով չի տունը, այլ այնտեղ մենք պետք է կահավորենք, չգիտեմ, լիքը տեխնիկական հարցեր կա, պետք է լուծենք, պատվերներ կա, որ մենք ոնց որ պատվիրում ենք, մինչև հասնում են եւ կարողանում ենք տեղադրել, ինքը պրոցեսը բավականին երկար է տևում։ Փորձեք մաքսիմալ հաճույք ստանաք վերանորոգումից եւ մի քիչ թեթև նայել ամեն ինչին, որովհետեւ ի վերջո շատ լավ արդյունք եք ունենալու։ Համլետ։ Մերսի շատ։ 2025 թվականը մեր գլխավոր հովանավոր United Technical Service-ի համար մեկնարկել է կարևոր նվաճումներով։ Ընկերությունը կազմակերպել եւ իրականացրել է երկու կարևոր ճանապարհորդություն դեպի Իտալիա եւ Գերմանիա, որոնցից United Technical Service-ի ներկայացուցիչները մասնակցել են հայաստանյան առաջատար դիզայներների եւ ճարտարապետների երկու խմբի հետ։ Իտալիայում նրանք այցելել են աշխարհահռչակ Արտազ Կոնկորս սալիկների գործարան եւ շոուրում, որը իսկապես տպավորիչ է եղել։ Հայաստանյան մասնագետները հիացել են շոուրումի մեծությամբ, շքեղությամբ եւ յուրահատկությամբ։ Atlas Concorde-ի արտադրական գործընթացի հետ ծանոթանալը մեծ տպավորություն է գործել մասնագետների վրա եւ զգալիորեն խորացրել նրանց մասնագիտական գիտելիքները։ Այս փորձը ցույց է տալիս, թե ինչու Atlas Concorde-ն համարվում է սալիկների արտադրության ոլորտի առաջատարներից մեկը։ Երկրորդ կարևոր իրադարձությունը Գերմանիայի Grohe գործարանի այցելությունն էր։ Grohe-ի նորարարական տեխնոլոգիաները եւ բարձր որակը նույնպես մեծ տպավորություն են թողել խմբի վրա։ Այս այցերը ցույց են տալիս United Technical Service-ի հանձնարարությունը՝ աշխատել միայն լավագույն բրենդների հետ։ Մեր հեռուստադիտողին հայտնի է, որ United Technical Service-ը Հայաստանում ներկայացնում է Grohe-ի մասնագիտացված կենտրոնը՝ Դավիթ Անախտ 9 հասցեում, ինչպես նաև Grohe-ի միակ պաշտոնական առցանց խանութ Հայաստանում՝ shop.grohe.am-ը, որտեղ հասանելի է Grohe-ի ամբողջական տեսականին։ Այժմ կարելի է վստահորեն ասել, որ աշխարհահռչակ Atlas Concorde սալիկների ողջ տեսականին պաշտոնապես ներկայացված է Հայաստանում Դավիթ Անախտ 9 հասցեում։ Այս տարի United Technical Service ընկերությունը մասնակցել է աշխարհի ամենամեծ ջեռուցման սանիտարական տեխնիկայի և օդափոխության միջազգային ցուցահանդեսին՝ ICH 2025-ին։ Այս ցուցահանդեսը ամենակարևոր իրադարձությունն է այս ոլորտում, և United Technical Service-ը վերադարձել է արժեքավոր գիտելիքներով, նոր գործարար կապերով և օգտակար տպավորություններով։ Այս ամենը ընկերությունը այժմ պատրաստ է կիրառել հայաստանյան շուկայում, առաջարկելով հաճախորդներին միջազգային չափանիշներին համապատասխան լուծումներ։ United Technical Service-ը նաև ներկայացնում է Kaldewei, Sunerja և MCH բրենդները, ապահովելով սանհանգույցի համար ամբողջական լուծումներ։ Ընկերությունը շարունակում է կատարելագործվել և ընդլայնել իր ծառայությունների շրջանակը, որպեսզի հաճախորդների բոլոր կարիքները բավարարվեն բարձր մակարդակով։ United Technical Service-ում հավատում են, որ ձեր տունը և դուք արժանի եք միայն լավագույնին։ Այդ պատճառով ընկերությունը ներկայացնում է աշխարհի ամենահայտնի ապրանքանիշերը, մասնագիտական խորհրդատվություն և որակյալ սպասարկում, ամենը մեկ հասցեում։ United Technical Service՝ ամբողջական լուծումներ և հուսալի գործընկեր։ Հասցեն՝ Դավիթ Անախտ 9։ Այս եթերաշրջանում մենք նույնպես համագործակցեցինք United Technical Service ընկերության կողմից ներկայացված ապրանքանիշերից։ Մեր նախագծերից մեկում կիրառեցինք ամենաբարձրորակ Atlas Concorde-ի մեծ չափսի սալիկներ, որոնք տարածքին տվեցին շատ գեղեցիկ և ժամանակակից տեսք։ Շնորհակալություն ենք հայտնում United Technical Service ընկերությանը համագործակցության և հաջողված նախագծի համար։ Մեկն եմ Տոնիկյան, Տոնիկյան Build-ից, եւ այսօր մենք ամփոփում ենք տուն տեղ հեռուստանախագիծը ու ուզում եմ բոլորին ասել, որ չնայած նրան, որ ավարտվեց տուն տեղի այս եթերաշրջանը, մեր վերանորոգումն էլ շատ մոտ է ավարտմանը, բայց եկեք նայենք սենց, որ պարտադիր չի, որ վերանորոգումը լինի արագ։ Շատ կարևոր է, որ վերանորոգումը լինի որակով։ Լինում են դեպքեր, երբ մեր նախատեսածից մի քիչ ավելի երկար է տևում վերանորոգումը, ուզում եմ ասել, որ դա նորմալ է, բնականաբար խելամիտ ժամկետների մասին է, վստահ եմ, մյուս եթերաշրջանի սկզբում մենք ձեզ ցույց կտանք ավարտված բնակարանը։ Եվ ամենակարևորը, ուզում եմ շնորհակալություն հայտնել Կարենին, որ հետևեց մեր վերանորոգման ընթացքին, կազմակերպեց վերանորոգման պրոցեսները։ Եթերաշրջանը համարում ենք հաջողված, շնորհակալություն ենք հայտնում բոլորին մեզ հետ լինելու համար։ Հուսամ, որ մեր ռեպորտաժները եւ խորհուրդները օգտակար են ձեր համար, հետաքրքիր էր հետևել վերանորոգման ընթացքին եւ բոլորս ստացանք հաճույք, ինչպես նաեւ մեր հաճախորդները, որոնք արդեն ունեն գրեթե պատրաստի բնակարան։ Ապրեք շատ։ Չնայած նրան, որ մենք շուկայում բավականին երկար ենք գործում, բայց մենք 2 տարի առաջ վերանայեցինք մեր ծառայությունները եւ մենք առաջինն ենք շուկայում, որ մենք դուրս եկանք նոր ձևաչափով, դիզայն եւ վերանորոգում մեկ փաթեթում ֆիքսված գնով։ Իհարկե կրկնօրինակողները շատ են եւ դրանց թվում են ոչ միայն նորաթուխ կազմակերպությունները, այլ նաեւ նրանք, որոնք բավականին երկար են գործում։ Եվ դա խոսում է նրա մասին, որ մեր պրոֆեսիոնալ թիմի աշխատանքի արդյունքները շատ կարևոր արժեք են ներկայացնում ոչ միայն ներկայիս եւ պոտենցիալ հաճախորդների համար, այլ նաեւ հենց այդ նույն մրցակիցների համար։ Մեզ համար շատ կարևոր էր եւ Կարենին շատ շնորհակալություն հնարավորություն մեզ ընձեռելով մասնակցել այս նախագծին, որովհետև մեր նպատակներից մեկն է ոչ միայն ինստագրամյան կամ գովազդային ֆորմատի շրջանակներում ներկայացնել մեզ, այլ նաև ցույց տալ ներքին խոհանոցի տեսանկյունից մենք ինչպես ենք աշխատանքները իրականացնում։ Շատ շնորհակալություն Կարեն ջան, եւ ես հուսով եմ, որ եւս մեկ անգամ կմասնակցենք ձեզ հետ։ Լավ եղավ։ Այս խփել նկարել ենք։ Չէ, տվեք խփեմ։ Բայց լավ ստացվեց, հա։ Տուն տեղ հեռուստանախագծի այս եթերաշրջանում մենք համագործակցեցինք Հայաստանում հատակային ծածկույթներ ներկայացնող խոշորագույն ընկերություններից մեկի Ralph-ի հետ։ Շնորհակալություն ենք հայտնում Շահեն Ինանցին օգտակար խորհուրդների համար, որոնք կարող են մեր հեռուստադիտողները կիրառել իրենց սեփական վերանորոգման ընթացքում։ Տուն տեղ հեռուստանախագիծը այս եթերաշրջանում համագործակցում է AP Tower կառուցապատող ընկերության հետ։ Ընկերությունը ներկայացնում է Panorama Hills բնակելի համալիրը։ Այս համալիրը կառուցվում է Ուլնեցի 32/22 հասցեում։ Կառուցվելով բարձրադիր գոտում, այս նախագիծը առանձնանում է իր ֆանտաստիկ տեսարանով։ Ձեր պատշգամբից հնարավոր է տեսնել Երևանի ողջ գունապնակը։ Այստեղ ստեղծվում են խոշոր ենթակառուցվածքներ, ինչպիսին են կանաչապատ տարածք, ընդարձակ ավտոհանգրվան, մեծ բակ, լողավազան, մեծ թենիսի կորտ, մարզասրահ և այլն։ Այս բազմաբնակարան համալիրը բաղկացած է 3 մասնաշենքերից՝ A, B և G։ A և B շենքերն ունեն 11 հարկ, G շենքը՝ 5 հարկ։ Բնակելի համալիրի յուրաքանչյուր բնակարան աչքի է ընկնում դիզայներական առանձնահատուկ լուծումներով, որոնք կհեշտացնեն նոր բնակիչների իրենց բնակարանի վերանորոգման և ձևավորման բոլոր փուլերում, ինչպես նաև լիարժեք պատկերացում կստեղծեն ապագա տան ինտերիերի մասին։ Ընդհանուր համալիրում նախատեսված են 227 բնակարան, այդ թվում A շենքում 108 բնակարան, B շենքում 92 բնակարան և G շենքում 27 բնակարան։ Այս համալիրի բնակարանները ունեն տարբեր մակերեսներ։ A շենքի բնակարանների մակերեսներն են 45.2 քառակուսի մետրից մինչև 428.5 քառակուսի մետր։ B մասնաշենքի բնակարանների մակերեսը սկսվում է 45.8 քառակուսի մետրից մինչև 336.3 քառակուսի մետր։ Իսկ G մասնաշենքի բնակարանները 192 քառակուսի մետրից մինչև 721 քառակուսի մետր։ Հասանելի են բնակարաններ ինչպես մեկ սենյականոց, երկու սենյականոց, այնպես էլ ավելի մեծ բազմասենյականոց բնակարաններ։ Այս համալիրի տեղակայման հիմնական առավելությունները կանաչ գոտիների մերձակայությունն է։ Համալիրը գտնվում է այգիների և զբոսայգիների կողքին, ինչը ստեղծում է հանգիստ ու առողջ միջավայր։ Համալիրի շրջանը առանձնանում է իր հանգիստ ու անվտանգ մթնոլորտով, հեռու աղմկոտ մայրուղիներից։ Համալիրը նաև երաշխավորված է զարգացման հեռանկարով։ Տարածքն արագ զարգացող է, ինչը բարձրացնում է կյանքի որակը և դարձնում անշարժ գույքի գնումը շահավետ ներդրում։ Համալիրը ունի պանորամային տեսարան։ Ընդարձակ ապակեպատ պատուհանները հնարավորություն են տալիս վայելելու քաղաքի շքեղ տեսարանը։ Նաև անպայման ուզում ենք նշել, որ այստեղից բացվում է հրաշալի տեսարան դեպի Արարատ լեռը, հատկապես գրավիչ է լուսաբացին և մայրամուտի ժամերին։ Բնակարաններում առկա են լույսի առատություն և ընդարձակության զգացողություն։ Մեծ ապակեպատ պատուհանները ստեղծում են տաք և բաց տարածություն։ Համալիրը կառուցված է ժամանակակից և ամուր շինարարական նյութերից, որոնք ապահովում են երկարակեցություն, անվտանգություն և գեղագիտական գրավչություն։ Համալիրի մոնոլիթ կոնստրուկցիան ապահովում է բարձր ամրություն և երկարակեցություն։ Արտաքին եռաչափ պանելները երաշխավորում են ջերմա- և ձայնամեկուսացում։ Համալիրի երեսպատումը կատարված է տրավերտինե քարով, որը շենքին հաղորդում է էլեգանտ տեսք և բարձր դիմադրություն արտաքին գործոնների նկատմամբ։ Համալիրի հատակները գրանիտե քարից են, ամուր են և էսթետիկ, որն էլ շեշտում է նախագծի բարձր որակը։ Համալիրում նախատեսված են կոմունիկացիաների ապահովում, ինչպիսիք են ջեռուցում, ջրամատակարարում և էլեկտրամատակարարում։ Այս համալիրի հարմարավետությունների և ենթակառուցվածքների շարքին կարելի է դասել երեխաների խաղահրապարակը, կանաչ և հանգստի գոտիները։ Այս համալիրում նախատեսված են նաև առևտրային տարածքներ, ինչպիսիք են խանութներ, սրճարաններ և գրասենյակներ։ Համալիրը ունի նաև երկհարկ ստորգետնյա ավտոկանգառ, նախատեսված 298 մեքենաների համար։ Առաջին հարկում 180 կայանատեղի, իսկ երկրորդ հարկում 118 կայանատեղի։ Շենքի շահագործման հանձնման ժամկետը նախատեսված է 2025 թվականի ավարտը։ Կարևոր ենք համարում նշել, որ այս համալիրում բոլոր շինարարական աշխատանքները կատարված են շատ բարձր մակարդակի։ Ընդհուպ պատուհանների արտաքին գոգերը տրավերտինե քարից են։ Խորհրդատվության համար կարող եք կապ հաստատել Panorama Hills համալիրի մասնագետների հետ կամ ամրագրել էքսկուրսիա շինհրապարակում։ Տուն տեղ հեռուստանախագծի այս եթերաշրջանում մենք համագործակցեցինք նաև Առաստաղ AM ընկերության հետ, ներկայացնելով տարատեսակ առաստաղային ծածկույթներ, որոնք կարող եք կիրառել ձեր սեփական վերանորոգման ընթացքում, թե տան, թե բիզնեսի համար։ Շնորհակալություն ենք հայտնում Առաստաղ AM-ին համագործակցության և վստահության համար։ Այս եթերաշրջանում մենք համագործակցեցինք Մերաբյան և որդիներ ընկերության հետ, որը 2015 թվականին դարձավ Տոտալ ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ 2021 թվականին պայմանագիրը երկարաձգվեց և ընկերությունը շարունակեց մնալ ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը։ Այսօր Total Armenia-ն հանդիսանում է ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը օնլայն հարթակում, որի շնորհիվ դուք կարող եք Հայաստանի Հանրապետության ցանկացած կետից պատվիրել ձեր նախընտրած գործիքը առաքումով և վճարել օնլայն։ Աշխարհահռչակ ապրանքանիշը ներկրվում է Չինաստանից և համապատասխանում է Միացյալ Նահանգների և Եվրոպայի որակի չափանիշներին։ Ընկերությունը առաջարկում է շինարարական, կենցաղային և այգեգործական գործիքների լայն և անընդհատ զարգացող տեսականի։ Ընկերության առաքելությունն է նորարարական լուծումների շնորհիվ հեշտ և արդյունավետ դարձնել վարպետների և բնակչության լայն շերտերի առօրյա աշխատանքը։ Կարճ ժամանակահատվածում ընկերությունը հասցրել է ձեռք բերել հայկական շուկայի վստահությունը և ներկայացնել բրենդի ամենատարբեր սարքերն ու գործիքները։ Իսկ Մերաբյան և որդիներ ընկերությունը արդեն իսկ ունի 140 պաշտոնական խանութ ողջ Հայաստանի տարածքում։ Total ընկերության ապրանքատեսականին տարբերվում է իրենց յուրահատուկ դիզայնով։ Նրանք պատրաստված են հարմարությամբ ձեռքի մեջ տեղավորվելու և շինարարական դժվար պայմաններում օգտագործելու համար։ Total ընկերության պրոֆեսիոնալ անձնակազմը պատրաստ է ձեզ առաջարկել մասնագիտական խորհրդատվություն և բարձրակարգ սպասարկում։ Դե ինչ, ես գնամ վայելեմ ամառային արձակուրդները, իսկ դուք սկսեք ձեր վերանորոգումը, կարծում եմ ճիշտ ժամանակն է, որպեսզի մինչև աշնանային մեր եթերաշրջան ավարտեք և կիսվեք ձեր այս փորձառության մասին։ Կհանդիպենք։ Մեծ ուրախությամբ ավարտում ենք նաև այս եթերաշրջանը, գարնանային եթերաշրջանը Արմենիա հեռուստաընկերությամբ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բոլոր գործընկերներին, ովքեր միացան այս եթերաշրջանում։ Շնորհակալություն նաև Ռեկարդ ընկերությանը, ինչպես միշտ նկարահանումները պրոֆեսիոնալ կազմակերպելու համար։ Շնորհակալություն Արմենիա հեռուստաընկերությանը մեր անխափան եթերը ապահովելու համար։ Մենք կհանդիպենք աշնանը նոր եթերաշրջանով, նոր նախագծով և նոր գործընկերներով։ Կհանդիպենք։